Այժմ երկելու է Վաչիկ Հովսեփյանը, Վաչիկը 21 տարեկան է։ Ինչ ենք լսելու քո կատարմամբ։ Երկելու եմ Քոչարի։ Քոչարի։ Խնդրեմ։ Համայն, համայն աշխարին, ծանոթ է մեր քոչարին, դա մեր պարն է արանական, մեր հայկական քոչարի։ Համայն, համայն աշխարին, ծանոթ է մեր քոչարին, դա մեր պարն է արանական, մեր հայկական քոչարի։ Քոչարի, քոչարի, եկեք բարեն քոչարի, դա մեր պարն է արանական, մեր հայկական քոչարի։ Բախ քոչարի, քոչարի, եկեք բարեն քոչարի, դա մեր պարն է արանական, մեր հայկական քոչարի։ Լսեք հայեր աշխարին, տունեք աչում քոչարին, որ միանանք ուսուսի, բռնիկ բարը քոչարի։ Լսեք հայեր աշխարին, տունեք աչում քոչարին, որ միանանք ուսուսի, բռնիկ բարը քոչարի։ Քոչարի, քոչարի, եկեք բարեն քոչարի, դա մեր պարն է հայերի, եկեք բարեն քոչարի։ Բախ քոչարի, քոչարի, եկեք բարեն քոչարի, դա մեր պարն է հայերի, եկեք բարեն քոչարի։ Քոչարի, եկեք բարեն քոչարի, դա մեր պարն է հայերի, եկեք բարեն քոչարի։ Բախ քոչարի, քոչարի, եկեք բարեն քոչարի, դա մեր պարն է հայերի, եկեք բարեն քոչարի։ Բախ քոչարի, քոչարի, եկեք բարեն քոչարի, դա մեր պարն է հայերի, եկեք բարեն քոչարի։ Քոչարի, քոչարի, եկեք բարեն քոչարի, դա մեր պարն է հայերի, եկեք բարեն քոչարի։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, բացի քոչարից ուրիշ բան չէր ասում, քոչարի, քոչարի, ուրիշ բան չէր, բայց որոշակի վերապահումներով շնորհենք Ադաման։ Շնորհավորում ենք Խաչիկ։